Pan Khudatsyan, Almaviri marzum nor khoshoratsumner spasvumen, arten panjayin hamayinkner norits aveli mets hamayinkneri mech tsevavorven. Verchin khoshoratsume irakanasvel e 2021 tavakani dekembri 5-in, amenayin havanakantsyamb 5 tari jamketov nor khoshoratsum chi nakhatesum. Տարբեր գնահատականներ կան, որ նա դեռևս նախկին իշխանություններից շարունակած այս մոդելը 2016-ից եկած նոր իշխանությունները կարող է չեղարկեն, որովհետև կա հնարավոր է համարեն, որ դա արդյունավետ չէ, փաստորեն այդպես չկարծեցին։ Հիմա որպես խոշորացված համայնքի ներկայացուցիչ ինչ կասեք, ինչ որն է սա արդյունավետությունը, փոքր համայնքները արդյոք չեն դժում։ Փոքր համայնքները շահում են եւ փոքր համայնքները առաջինն են շահում process-ում, որովհետեւ կենսական խնդիրներ, որոնք տասնամյակներով կուտակվել են եւ այլ պարագայում ուղակի համայնքի ապարատը եւ համայնքի բյուջենի վիճակի չեն այդ խնդիրները լուծելու, այդ խնդիրները առաջիկա տարիներին խոշորացումը որպես գործիք օգտագործելով լուծվելու են։ Խոսքս կարող եմ նաեւ ավելի պատկերավոր ներկայացնել բազմաթիվ օրինակներով, ենթադրենք համայնքների զգալի մասի բյուջեն մինչեւ 50 միլիոն դրամ է։ Մեկ մանկապարտեզի տարեկան ծախսը 30 միլիոն դրամ է, հասկանալի է չէ՞, որ այդ գոյություն ունեցող բյուջեով գյուղերը դատապարտված էին օրինակ երբևէ մանկապարտեզ չունենալու։ Չասեմ նաև հատուկ տեխնիկայի մասին, որը գյուղերի համար անհասանելի էր, օրինակ ամբարձիչների մասին, աղբատարների մասին, որոնք խոշորացման պարագայում արդեն սկսել են ձեռք բերել եւ արդեն սկսել են մրցութային գործընթացները կազմակերպել։ Օրինակ գյուղացիներն էլ հակառակ փաստարկն են ասում, ասում են մեր տված հարկերով ինչու պետք է կողքի համայնքի համար ինչ որ մի բան արվի։ Պարզ է սա գուցե այդքան էլ տրամաբանական մոտեցում չէ, բայց ո՞րն է ձեր պատասխանը նրան։ Ես համաձայն չեմ, որ գյուղացիները այդպիսի դիտարկումներ ունեն։ Ես զրույցում ունեցել եմ նման դիտարկումներ։ Թույլ տվեք չհամաձայնվել, որ այդպիսի դիտարկումներ կան։ Տեսեք, խոշորացում ինքը նոր է, որպես այդպիսին Արմավիրի մարզում իրականացվել։ Ընդհանրապես աշխատանքային 2 տարում վստահ եմ, որ բնակիչները չի լինելու մի դեպք, ինչպես նոր նաև դահլիճում բարձրացանվել, չի լինելու մի դեպք, երբ որ մարդիկ խոշորացմանը դեմ լինեն։ Դահլիճում մի դեպք բարձրացանվել, երբ որ համայնքները նախկինում չեն ուզել խոշորացվեն, չեն խոշորացվել, մնացել են չխոշորացված, եւ հիմա դիմել են կառավարությանը ես խոշորացման փնջում ընդգրկելու համար։